Բարև ձեզ, դուք դիտում եք To-Do List-ը եւ այսօր մենք կփորձենք հասկանալ որտեղ են գտնվում եւ ինչ անելիքներ ունենք հոգեբանության տեսանկյունից։ Եվ այդ հարցում մեզ կօգնի ԵՊ դասախոս հոգեբան Դավիթ Հայրապետյանը։ Դավիթ, եթերից առաջ մենք խոսեցինք մի այսպիսի երևույթի մասին, ինչպիսին է կոգնիտիվ դիսոնանսը։ Մի փոքր կպարզաբանեք դա ինչ է։ Իրականում կոգնիտիվ դիսոնանսը առաջանում է այն իրավիճակներում, որոնց որ մենք հիմա գտնվում ենք, երբ որ դու ունես իրականության մասին որոշակի պատկերացում, իրականության ինչ-որ մի պատկեր, դա քո իրականության մոդելն է եւ հանկարծ հայտնում են փաստեր, որոնք լիովին հակասում են այդ իրականությանը։ Այսինքն դու հայտնում ես, որ մի վիճակում դու չգիտես քո պատկերացումն է ճիշտ թե ինչ որ հիմա ես տեսնում, այսինքն քո ընկալումների միջև լուրջ խնդիր է առաջանում, եւ սա այս կոգնիտիվ դաշտում այդ դիսոնանս կոչված երևույթն է առաջացնում։ Ինչի հիման վրա մեր մոտ դա եղավ։ Նայեք, մոտ 45 օր ամիս ու կես մենք տենց մտածում ենք, որ մենք հաղթելու ենք, մեզ համոզում էին, որ մենք հաղթելու ենք, հետո արդեն հաղթում էինք, հետո արդեն հաղթել էինք, մեկ էլ առավոտյան արտանում ենք եւ տեսնում ենք ստորագրված ինչ-որ համաձայնագիր, որտեղ մենք ոչ թե պարտվել ենք, այլ մենք կապիտուլյացիա ենք ենթարկվել։ Այսինքն սա անխուսափելի էր, եթե դու պատրաստ ես հանրությանը, որ դու պարտվում ես, նմանատիպ շոկ չեն առաջանա։ Այսինքն շոկը հետևեց նրան, որ դու քո իրականությունը փլվեց պարզապես։ Դա շոկ է, թե ինչ-որ տրավմայի տեսակ։ PTSD այսպես կոչված։ Նոր եթերից առաջ էլի խոսում ենք, դուք ասիք այդ 5 փուլանոց մոդել կա, հաղթահարման, դա սկսվում է շոկով։ Իրականում դա հենց շոկն է, որովհետև պատկերացեք օրինակի վրա դու ասենք ինչ որ հիվանդության դեմ ես պայքարում, ասենք ինչ որ հիվանդություն ունես, քեզ բժիշկ ասում է որ հաղթահարում ենք, բարելավում է գնում, արդեն կրիտիկական չի վիճակը, բան եւ ինչ որ մի բան ասում են 10 օրից մահանալու ես։ Ահա։ Դա շատ վատ տարբերակ է։ Պատկերացեք։ Իսկն ստեղ առաջի բանը որ քո մոտ լինում է, դա շոկն է։ Շոկն է թե ոնց։ Այս իմ իրականությունը սկսում է խարխվել, դու ոտերի տակ գետինը կորցնում ես։ Դրա համար մարդիկ կան, ես հետևում եի դաժե սոցիալական ցանցերում, իմ հետ էր կատարում։ Մոտ մի 10 օր գիշերը չէին քնում։ Պարզապես չէիր կարողանում քնել, որովհետև օրգանիզմը չէր անջատվում։ Հետո երբ որ սկսեցիր արդեն հյուծվել եւ քնում էիր, գիշերը արթնանում էիր մղձավանջներից։ Այսինքն այդ իրականությունը լիովին խարխլվեց։ Իսկ ասեք այդ 5 փուլերը որոնք են մեր հերոստայտը։ Ըստ էության սկսում է շոկից, անցնում ագրեսիայով, ապա անցնում առևտրի փուլով, հետո դեպրեսիան, հետո ընդունումը։ Հիմա տեսեք, որտեղ ենք մենք տեղավորվում։ Մենք բոլորս ինչ որ միտեղ չենք կարող լինել միանշանակ, որովհետև ամեն մեկս մեր տեղը պետք է գտնի, քանի որ սոցիալական եւ անհատական չի, այսինքն դու քո բժիշկը քո հիվանդությունը չեք, այլ դու սոցիալական ինչ որ դաշտում ես գտնում։ Ամեն մեկս ինչ որ մի տեղում եք։ Ես արդեն իսկ ընդունման փուլում եմ, որովհետև ես գիտեմ ինչ է տեղի ունեցել, ես դրան ինչ որտեղ սպասում եի, ես գիտեմ ինչ է լինելու եւ գիտեմ մոտավորապես ինչ քայլեր պետք է անեմ հետո։ Այդ նշանակում արդեն ընդունել եմ իրավիճակը, բայց մարդիկան դեռևս շոկի կամ ագրեսիայի փուլում են, չէ՞, մարդիկան ագրեսիայի փուլը որն է, որ կառավարություն մտան կտրեցին մոտավորապես այդ մարդիկին ովքեր շոկից հետո անցան ագրեսիայի, բայց հիմա մարդիկան հիմա են ագրեսիան։ Ես մարդիկ գիտեմ, որոնց միշտ համարել եմ կիրթ մարդիկ, հիմա Facebook-ում քրվում են։ Հայհոյում են բացահայտ։ Այն այլ այդ մտնոլորտի։ Ես ինքս եմ անցել շատ ավելի կոպիտ խոսքի, այսինքն եթե ես մարդկանց առաջ փորձում եի համոզել, ինչ-որ բան բացատրել, ճանապարհ անցնել, բան հիմա չեմ համբերում, այսինքն միանգամից կոպտում եմ։ Սա նշանակում է, որ դու ագրեսիայի փուլում ես գտնվում։ Դրանից դու սկսում ես առևտուրը։ Առևտուրը գիտեք որն է, մոտավորապես այն վիճակը, որ հիմա խոսում ենք, չէ՞, հիմա սոտքը մերնա, թե սոտքը մեն չի։ Լավ, կեսը մերնա, կեսը իրանցնա, կեսը ստեղ։ Լավ, մեր դարպասը մի 100 մետր են կոմա, մի 100 մետր գլոբալ դրանից երևույթը չի փոխվում։ Բայց դու առևտուր ես անում։ Դու փորձում ես մի օր ավել փոկել կյանքի, չէ՞, որ քարվաճառը հանձնելու էինք ամսի, չգիտեմ, չեմ հիշում, մի շաբաթ մեր ժամանակ տվեցին, մենք առևտրի փուլը 25-ին կարող է դի նոյեմբերի 25, չէ, դեկտեմբերի 25-ն, իսկ կարող է հանկարծ եւ չտանք, հիմա այդ առևտրի փուլը նույնը Բերձորում է կատարվում, որտեղ ժողովրդին ասում են կարող եք մնալ, կարող եք չմնալ, հիմա պետք է դուրս գաք, հիմա պետք է մնաք, ու մարդկանց մոտ այնուամենայնիվ թույլ չեն տալիս, որպեսզի գա ընդունման փուլը։ Շատ կարևոր է այդ փուլը գա։ Իսկ հիմա ամեն ինչ արվում է, որ մենք ընդունման փուլին չգանք։ Այսինքն այդ անորոշությունները միջև չավարտեն, մեր մոտ ընդունումը չի սկսվում։ Նույնը այսօրվա իրավիճակում, երբ որ նայում ենք, չէ, մեզ ասում են, դե ժողովուրդ մենք ձեզ ասել էինք, ամեն ինչ գիտեիք, դա նախատեսված է, իսկ չեն թողում, որ դու ընդունես պարտությունը։ Որտեվ քանի չես եկել այդ, հետո կգա դեպրեսիան, երկու դեպրեսիան կտևի ավելի երկար, նորից մենք էլի մի քիչ առաջ շփվում ենք, չէ, ասենք 25 տարի Ադրբեջանը ապրել է այդ խարանով դեպրեսիայի մեջ, փորձել է հաղթահարել ու անցնել առաջ, չէ, մենք անդադ ծեր էինք առնում, ծիծաղում էինք,
Հիմա ինչ-որ մի բան մենք պետք է փուլը անցնենք։ Մենք պետք է գանք այդ դեպրեսիայի մեջով դեպի Այսինքն ընդունում, մեր մոտ էլ գալու որ սպառնալու են, իրանք ոնց էին 15 տարի առաջ ինչ-որ բայց մեզ անընդհատ սպառնում էին, ինչ-որ զինվում էին, դրանով ուրախանում էին։ Եթե մենք ճիշտ ճանապարհ ընտրենք, ոչ թե կոտրվենք, այսինքն ընդունենք իրողությունները եւ սկսենք աշխատել դրանց հետ, հա, մենք էլ պետք է սկսենք որոշակի արդեն արդյունավետ քայլեր անել։ Այստեղ արդեն պետք է գա պլանավորման մակարդակը, ինչ պետք է անենք, գոնե առնվազն առաջիկա 5 տարվա համար պլան ունենանք, 20 տարվա համար պլան ունենանք, եթե այսպես չեղավ, ինչ պետք է անենք, չէ՞։ Այսինքն երկար է տևում։ Կարծում, հա, իհարկե երկար է տևելու։ Կարծում եմ ես կգա ինչ-որ մի ժամանակ, որ մենք կունենանք Շուշիի քաղաքապետ, ով որ կգնա միջազգային հանրություններում կներկայացնի Շուշի հայ համայնքի շահերը, չգիտեմ, օրինակ եմ ասում, բայց համայն դեպս սա ճանապարհը որ պետք է անցնես։ Լավ, եթե փորձենք պատկերացնել ինչ փուլում են գտնվում, ապա այն տեսանկյունից կարելի որ առայժմ կոնսոլիդացիա տեղի չի ունենում, այսինքն մարդկանց մոտ, չգիտեմ, հոգիներում թե ինչ քաոս է, մոլորություն եւ ինչ որ պահից դա ակնկալում է որ պետք է վերաճի կոնսոլիդացիայի եւ ավելի հզորանալու քայլերի։ Ինչքան է տևում այս անցում այս քաոսը։ Սա կարող է տևել, ասենք չգիտեմ, մի շաբաթից մինչև մի քանի տարի։ Ասեմ ինչով, սա պայմանավորի ժողովրդի առանձնահատկությամբ, սա պայմանավորի լիդերով։ Միանշանակ եթե դուք ուզում եք կոնսոլիդացնեք մարդկանց ինչ որ մի բանի շուրջ, պետք է լինի երկու բան՝ գաղափար, ինչի շուրջ ենք հիմա կոնսոլիդացվում։ Հիմա կոնկրետ ես, դուք երեքով մենք ինչի շուրջ կարանք կոնսոլիդացվենք։ Որն է մեր գաղափարը։ Ինչ վերականգնենք Հայաստանը, դրա մեջ մտնում է Արցախը, պետք է ներդրումներ անենք Արցախում, Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, այնուամենայնիվ Արցախը լինելու է Հայաստանի կազմում։ Այսինքն ինչի շուրջ ենք միավորվում։ Իսկ սրա երկրորդ նախապայմանը գաղափարը պետք է լինի ինչ-որ մարդ, ով որ ասելիք կունենա, ով որ կասի ինչ-որ մի բան, ով որ կլինի լիդեր, ում շուրջ կարելի է միավորվել, ով գաղափարի կրողը պետք է լինի։ Բայց Հայաստանում գիտեք, Հիսուս Քրիստոսն էլ իջնի, բոլորը չեն միավորվելու այդ մարդկանց։ Չէ, դա նորմալ է, Հիսուս Քրիստոսը չէ, բայց ասենք ունեցանք փորձ, որ նույնիսկ Հիսուս Քրիստոսը դա երկրորդ մարդը իջավ եւ միավորում տեղի ունեցավ իր շուրջ, իհարկե կարճ ժամանակահատված պատմական, բայց միավորում հնարավոր է։ Ես կարծում եմ, դե պարզ է, պետք չի սպասել որ 100%-ով մարդիկ միավորեն ինչ-որ մեկի շուրջ։ Եթե դու նույնիսկ ակտիվ, այսպես ասած, ժամանակից բաղկացած ինֆլուենսերների հավաքում ես գաղափարի շուրջ, ապա ստացվում է որ կա հետևորդներ ինչ-որ մի ակտիվ խումբ, որը որ իրավիճակը տրամադրությունա թելադրելու սпасել որ 2 միլիոն մարդ կհելնի հրապարակ կամ ինչ-որ բան կան դա անիմաստ է իմ կարծիքով որպես սոցիալական ֆենոմենների երկար տարիների ուսումնասիրումը դա անիմաստ է դու պետք է ունես ակտիվ գործող մարդիկ այսինքն այն բանը որ համոզմունքից դեպի էլի անգլերեն բառացում action գործողություն տանող խումբ եթե դու ունենաս մարդկանց ում կարան լսեն, ում կարան հետևեն, ումով կարող են ապրել, ապա արդյունքի կարող ես հասնել։ Սենց մի հարց, որը ինձ վաղուց է տանջում ու հիմա շատ ակտուալ է։ Պատկերացրեք հավաքական մի կերպար, որը 2 տարի, 2.5 տարի հավատացել է ինչ որ մի ուղղությանը, մի արժե համակարգով ու, չգիտեմ, համոզմունքներով է շարժվել, եւ հանկարծ ինքը իր մեջ դա փոխվում է։ Դա մի օրվա բան չի, նույնիսկ եթե ինքը տեսնում է, որ սխալ էր, եթե տեսնում է, որ իր վստահած ուղղությունը սխալ էր, մեկը ինքն իր մեջ հակասություն է, այսինքն մի օրում չի կարա, չէ՞ փոխվի։ Ինչքան է դա տևում, ինչ սпасել այդ մարդկանցից կամ արդյոք դա է պատճառը, որ մարդիկ դեռ չգիտեն ինչպես ռեակցիա տան, ումրաջղանանան իմ շրջապատում տարբեր խմբի մարդիկ կան ու ես միշտ փորձել եմ հնարավորինս շատ տարբեր մարդկանց հետ շփվել, որպեսզի չունենամ ստերիլ այդպիսի մի հատ միջավայր եւ օֆլայն եւ օնլայն տիրույթում եւ նկատում եմ առաջի խումբը դա այն մարդիկ են, ովքեր հասկացել են, բայց լռում են։ Լռում են, որովհետեւ դժվար է, այնուամենայնիվ դժվար է ընդունել, որ դու սխալվել ես, որ քեզ խաբել են։ Հավատացեք, եթե շատ անգամներ նույնիսկ այդպես լինում է, չէ, խանութում ձեզ ինչ-որ բան թերակշռում են կամ խաբում են, շատ անգամներ չես բարձրաձայն դրա մասին, չընդունել համար, որ կոնֆլիկտի են այսպես ասած, հա։ Այս մի խումբ մարդիկ են, ովքեր լռում են եւ իրանք լռելու են, իրանք երկար են լռելու, մինչեւ կգտնվի ինչ-որ մեկը կամ ինչ-որ մի գաղափար, որի շուրջ իրանք կարողանան խոսել։ Բայց երբեք հետ չեն վերադառնա այն կետին, որ մենք սխալվել ենք։ Եվ սա վատ է, որովհետեւ ես օրինակ հիմա ворթեգրել եմ մի մոտեցում, մի քաղաքականություն եւ իմ ընկերական շրջապատում եւ իմ օնլայն տիրույթում, որ ես հերթով մարդկանց ասում եմ ինչու են իրանք սխալվել։ Որտեւ իմ կարծիքով քանի դու չես ընդունում թե որ կետում ես դու սխալվել եւ ինչ սխալ ես արել, հաջորդ սխալը հավանականությունը ավելի մեծ է։
Ու ես ասելու եմ, իմ ընկերներին թող նեղանան ինձանից, իմ հարազատներին, իմ բարեկամներին, ասում եմ, որ այս կետում դու սխալվել ես։ Հիշի ես մեր խոսակցությունը, եթե պետք է ես քեզ սկրինշոթը քո գրածի եւ այլն։ Եվ այդպիսի բաներ շատ կան։ Մյուս խումբը մարդկանց, նրանք են, ովքեր ասում են, հա սխալվել ենք, բայց մենք մեղավոր չենք։ Բոլորն են սխալվել, այսինքն տեղի է ունենում տարալուծում, պատասխանատվության տարալուծում։ Դե մի հրապարակ մարդ հոմ չէր կարա սխալվել, ուրեմն դա էր ճիշտը։ Բայց ընդունում է, որ դրա ինչ որ մի փուլից ինչ որ մի բան այնպես չի գնացել եւ process պետք է գնա։ Մի ուրիշ խումբ շատ հետաքրքիր, որ մինչև վերջ չի ընդունելու, որ սխալվել է, դա մարտնչող տգիտությունն է։ Այդպես մարդկանց տեսակ կամ մարտնչող տգետ։ Ինքը երբեք չի ընդունի, որ ինքը սխալվել է, ու ինքը դες հլկապացի, որ դու էլ ես հիմա սխալվում։ Այսինքն նկատած կնեք, չէ՞։ Ով ասում, որ մենք Ղարաբաղը կամ Արցախը զիջել ենք, դուք հələ չգիտեք ինչ անախապատրաստում, մենք ներքաշում ենք յանց օղակի մեջ, հեսա խփելու ենք։ Լավ նորություն կա, բայց հիմա չեմ կարող ասել։ Այդ մարտնչող տգիտությունն է։ Ցավոք այս շերտը եւս մեր հասարակությունում կա, չի կարող չլինել, դա բոլոր հասարակություններում կա։ Այստեղ հարցը նրանում է կայանում, թե մյուս խմբերը, ովքեր որ ավելի 4-րդ խումբը որներ։ 3 խմբեր, չեմ այդքանն է։ Այդքան։ Իմ դիտարկման պետք է, գուցե ինչ-որ խմբեր եւս են, բայց այսպեսի մի բան վերջացնեմ, այսինքն կարևոր բանն է, թե արդյոք ակտիվ, պրոակտիվ խումբը մարդկանց, ովքեր որ կամ սխալվել է, կամ չի սխալվել, կամ գիտեր ինչա լինելու, հիմա ինչ քայլեր կան։ Այդ էլ 4-րդ խումբը, ով կտանի։ Այն մարդիկ են, հա, իրանք սխալված մարդիկ են, ովքեր ասում են դե մենք գիտեք ասում էինք, բայց այդ մարդկանց հակադարձում են հա հերիք է ուրախանակ, առանց հասկանալու այդ մարդիկ չեն ուրախանում, այդ մարդիկ կոտրված են ներս։ Դժվար պատկերացնել շատ լուրջ կոտրված են, սխալված են։ Ես ուզում ասել այդ դոզան չափաբաժինը ատելության, որ հիմա սոցիալական ցանցերում ենք, տեսնում եք, որ երբեմն շատ տաբուի տակ գտնվող հայհոյանքներ, որոնց համար տենց Բաքվում դաժան պատժում էին, հիմա տենց դարել են, այսպես ասած, ջրի ճանապարհ ու ատելությունը գնալով sense ինտենսիվ տեմպերով է գեներացվում։ Ինչպես մենք կարող ենք դրա դեմն առնել, որովհետև դա ոչ մի լավ տեղ չի տանում։ Ասեմ, իմ մոտեցումը, ես չեմ հավակնում լինել ճշմարիտ այս հարցում, որովհետև այս հարցում ես պարզապես մարդ եմ, ոչ թե մասնագետ։ Ատելությունը նոր չի, ատելությունը տասնյակ տարիների պատմություն ունի։ Առնվազն 1 տասնյակ տարվա պատմություն ունի։ Երբ որ ինչ որ մի կարծիք հայտնելու համար նույն on-line հարթակում, off-line-ում դա չկար ու չի լինի, հիմա էլ չկա։ Երբ որ on-line հարթակում քեզ հայհոյում էին կարծիք ասելու համար, ֆեյքերով։ Այսինքն այդ ինդուստրիան, ատելության գեներացիայի ինդուստրիան հին պատմություն ունի։ Եվ դու որպես գրագետ, ինտելեկտուալ, ինտելիգենտ անձնավորություն նախընտրում ես չմտնել բանավեճի մեջ, շատ դեպքերում լռել, դե ինչի քեզ հայհոյեն։ Ես ինքս այդպես եմ վարվել տարիների վեր։ Աշխատել եմ խուսափել խոսակցությունից, ասել եմ լավ, դուք ճիշտ եք, ինչ որ մի օր կգա։ Ու դա բերեց մեզ այս կետին։ Հիմա ես կարծում եմ, որ ճիշտը չլռելն է։ Ճիշտը չլռելն է եւ գուցե հակադարձելն է հայհոյանքին, հայհոյանքին։ Բայց դա ավելի մեծ կոնֆլիկտի չի բերի։ Փորձ ասեմ, երբ որ թվում է թե դա մեծ կոնֆլիկտի պետք է բերի, արդեն որերորդ անգամ այդ մարդուն ասում ես հայհոյում է քեզ, դու պատասխան հայհոյում ես, ասում ես դե արի, օրինակ մի անգամ իմ մոտ դեպք տեղի ունեցավ, ասում եմ, ասացի բայց ձեր դագաղ օճառ օպերացիան ինչի հանգեցրեց, ասաց է դագաղը վերցա քո տանդեմը, դե ասի դու բեր դիր, հասցես սա է արի, բայց ես Փարիզում եմ։ Դեռևս ոչ մեկ դեռևս չի եկել։ Ուզում եմ հասկանամ ինչ որ մեկը կա որ կգա, ինձ թվում է չկա։ Այսինքն այդ գեներացված ատելությունը on-line դիրույթում է, off-line դիրույթում, փողոցում ես ատելություն չեմ տեսել։ Բայց մի բան էլ ասեմ, այսպեսի երևույթ է կա, որ այս քաղաքականացվածությունը մեր բերեց նրան, որ անգամ ընտանիքներ չեն կարողանում այսպես հանգիստ ծննդյան օրը կամ ինչ-որ ուրիշ տոնի հավաքվել, որովհետև անխուսափելիորեն գալու է խոսքը գնալու է քաղաքականությունից ու վեճ է ծագելու, դրա համար մարդիկ այդպես հերո են պահում բան, ինչպես էս քաղաքականությունը այսքան մեր կյանքի անբաժանելի մաս դարձավ, արդյոք դա առողջ է։ Չէ։ Իրականում դա առողջ չի, բայց դա անխուսափելի դարձել է, արդեն դարձել է։ Իրականում հանել դրանից եւ ասել ինչ որ միտեղ մենք չենք խոսում քաղաքականությունից հիմա անհնար է։ Առավել եւս որ հիմա ես համոզված կարող եմ պնդել, որ Արցախի հարցը երբեք չի եղել քաղաքական հարց եւ երբեք չի դառնա քաղաքական հարց։ Դա վերքաղաքական դիսկուրս է։ Այսինքն, բայց երբ որ սկսում են իմ աչքի առաջ Արցախի հարցը քաղաքականացնել, դա իմ համար արդեն լուրջ խնդիր է։ Ես էլ պատրաստ եմ չշփվել շատ մարդկանց հետ, միայն այն պատճառով, որ իրենք Արցախի հարցը քաղաքականացնեն, որտեղ դա իմ համար տարածքների հանձնում չի, դա իմ համար հայրենազրկում է։
Հետևաբար ես կուզենայի, այո, որպես գիտակցական անձնավորություն, որպես, չգիտեմ, ինչ-որ մասնագիտական փորձ ունեցող մարդ, չգնալ այդ ճանապարհով, բայց հիմա իմ համար այո, մարդը կամ անհայրենիքը կամ հայրենազրկված է։ Ես ինքս սուբյեկտիվ է տարաբաժանում իմ մեջ անում եմ, որը վատ է, ես հասկանում եմ, բայց ինչ որ մի պահ պետքա դրանից անցնել։ Ինչ որ մի պահ գուցե այո կարող ենք հաղթահարել այդ փաստը եւ սկսենք։ Օրինակ ես ճիշտ եմ պատկերացնում, որ եթե լիներ ինչ որ հստակ պլան, որ բոլորը իմանանք, մոտակա 5 տարին պետքա այս պլանով շարժվենք, ամենս իր գործ անի, ամենը ստեղ զարգանա, ստեղ զարգացնի, որ մարդիկ անջատվեն, ուղղակի հանգիստ ձգտեն դեպի դա։ Հիմա քանի որ չգիտեն ինչ պլանով է, ես մի շատ լավ համեմատություն արեցի։ Հիմա եթե հետևեք իմ Facebook-յան տիրույթում, ես մի 3 պիսի գրառում եմ արել այդ թեմայով։ Դա հնարավոր է, բայց պետք է պլան առաջարկողը լինի։ Պատկերացրեք 45 թվական, Բերլին, մայիսի 9-ը Հիտլերը մտնում է եթեր կամ ռադիո եթեր եւ ասում է ժողովուրդ, մենք պարտվել ենք ոչինչ, բայց հիմա պետք է հավաքվենք, մեր պլանը սա է։ Պետք է հիմա Գերմանիայի, պետք է նախ հետ ընդունենք, չգիտեմ, Ստալինգրադի տակ ջախջախված մեր եղբայր գերմանացիներին։ Մենք պետք է հիմա այս գործարանը աշխատացնենք կամ պետք է փորձենք, չգիտեմ, այս մեր թագավորության այս մասը փրկենք եւ այն։ Ոնց կվերաբերվեք դրան։ Դե եթե ասել պատասխանատվությունը իհարկե վերցնում եմ իմ վրա եւ չեմ փախնել մոտակա 6 ամիսների այդ պատասխանատվությունից, լավ կլիներ։ Լավ կլիներ, հա։ Չէ, հասկանում եք, այսինքն այդ պլանը պետք է իրատեսական լինի, պլան առաջարկողը պետք է իրատեսական։ Բայց այդ մեծ աղետից շեղվելը այնուամենայնիվ օգնում է, չէ՞, գոնե այդ հոգեվիճակից դուրս գալ, ճախտից դուրս գալ։ Բայց եթե այդ ընդունման փուլը անցել ես, եթե այդ ընկճախտ է դեպրեսիայի փուլը անցել ես, ընդունել ես։ Այ գերմանացիները ոնց անցան, իրենք տենց արագ եւ շշմելու տեմպերով սկսեցին զարգանալ։ Ես կարող եմ ասել ինչ եղավ Գերմանիայում Հիտլերի հետ հատկապես։ Եվ դրանից հետո գուցե Գերմանիան կարող էր հաղթահարել։ Բայց չեմ ուզենա եթերով հիմա դրան անդրադառնալ պատմությանը, այնուամենայնիվ այո, եկան նոր ուժեր Գերմանիայում, եթե հիշում եք, ովքեր նոր ռելսեր դրեցին, նոր գաղափարախոսություն առաջ բերեցին, հրաժարվեցին, չգիտեմ, այն գաղափարախոսից, որ մինչ այդ Գերմանիան հետևում էր։ Նույնը Ադրբեջանում է տեղի ունեցել ի դեպ։ Ադրբեջանում ճիշտ է մի փոքր ժամանակային շեղում կար, որտեղ իներցիայով գնաց, բայց Էլչիբեի հեռանալուց հետո եկավ Հեյդար Ալիևը, առաջարկեց նոր գաղափարախոսություն, նոր մոտեցում, զարգացրեց, հետո իր տղայի միջոցով դա արեց, այսինքն եղավ որոշակի փոփոխություն եւ եղավ ուղենիշների առաջարկման process։ Հիմա մենք դրա առջև ենք կանգնած, բայց դեռ մենք հələ դոփում ենք մեր տեղում։ Եթե ինչ որ փորձենք պրակտիկ բան տալ մեր հերոստայտողներին, իրենք ինչպես հաղթահարեն են վիշտը, ցավը, չգիտեմ, հպարտության ինչ որ խոցումը, որը ունեն։ Առաջի ամենակարևոր բանը, որ ես կասեի, ընդունել այն իրողությունը, որում մենք առկա ենք։ Հույսեր չունենա, օրինակ ես ինքս նորից երեք երեկոյան մորս հետ խոսում եմ, ինչ որ բան ասում եմ, մամ, զգում ես, որ քո հիմակվա ասածը, քո 2 րոպեվա առաջվա ասածին հակասում է։ Ու ես զգում եմ, որ ինքը հայո երկրորդ իր ասածը իրականությունից կտրված է, բայց ինքը հույս ունի, որ դա այդպես գուցե կլինի։ Այսինքն պետք է նախ եւ առաջ ինքներս մեր մեջ ջարդենք այդ սին հույսերի բան, այսինքն ընդունենք իրականությունը։ Իսկ ինչպես սին հույսը տարանջատել իրատեսական հույսից, որովհետեւ եթե հույս չլինի, որ ամեն ինչ լավ կլինի, էլ ինչ ենք անում։ Չէ, ամեն ինչ լավ կարող է լինել, բայց պետք է ամեն ինչ լավ լինի, ինչ որ մի կետից, որից դու սկսում ես։ Հա, պետք է ճանաչել խնդիրը, ճանաչես նախ քո քարտեզը։ Ես այս ընթացքում ես մի 2 ամիսա խոսում եմ մարդկանց հետ, ինչ որ տեղանունների անուններ եմ ասում, իրավիճակ եմ ներկայացնում, զգում եմ մարդիկ քարտեզ չգիտեն։ Իրանք չեն տարբերում, ասենք, չգիտեմ, հադրութը հաթերքից, օրինակ։ Ասենք, չգիտեմ, սոտքը, ասենք, չգիտեմ, սահմանապահ տավոշի, ասենք, չգիտեմ, ինչ-որ մի գյուղից։ Այսինքն մարդիկ քարտեզ չեն տիրապետում։ Այսինքն նախ եւ առաջ ճանաչես քո հայրենիքը, ճանաչես քո քարտեզը, իմանաս ինչի հետ գործել, ճանաչես քո ռեսուրսները, լավ դու ինչ կարող ես այսօր անել։ Իսկ այն ինչ որ դու կարող ես անել, դու լավ կարող ես անել, թե չէ, թե դու գլուխ ես պահում քո աշխատավայրում։ Լավ դու քո տեղում ես, թե չէ։ Դու քո ռեսուրսների համապատասխան, դու քո տեղում ես, թե քո տեղում չես։ Այսինքն այս հարցերը անընդհատ պետք է տաս։ Իսկ եթե դու քո տեղում չես, որտեղ է քո տեղը, որտեղ դու կարող ես ավելի լավ ծառայել, որտեղ երբ որ երեք մենք խոսեցինք, երբ որ Նարեկի զանգահարեցին, չէ, ես ասացի, ասենք, ես կարծում եմ, որ կարող է լինել ավելի լավ մասնագետներ, որ գան ձեր այս ծրագրին ինչ որ ավելի պետքական բան ասել։ Առաջի հարցից տվեցի, արդյոք ես եմ այն մարդը, որ ես կարող եմ գալ այստեղ։ Մի փոքր քննարկումից զրույցից հետո հասկացանք, որ լավ, գուցե եւ ես գամ։
Այսինքն առաջի հարցը այդ պետք է լինի, առաջի հարցը պետք է լինի ինքնակնադատական հարց։ Լավ, ես եմ այն մարդը, որ այդ քայլը պետք է անեմ, կամ ես եմ այն մարդը, որ կարող եմ դրա տակից դուրս գալ։ Լավ, ինչ կարող եմ ես անել։ Կամ եթե ես ինչ-որ բան չեմ կարող անել, գուցե ինձ ինչ-որ կրթություն ա պետք, վերապատրաստում ա պետք, հասկանանք, որ մենք լուրջ խնդիրներ ունենք հիմա, շատ լուրջ տնտեսության վերականգնման խնդիրներ ունենք, մենք ներքին համերաշխության վերականգնման խնդիրներ ունենք, բայց հենց դրա շուրջ մենք կարծում եմ հենց որ ոչինչ չենք անում։ Այսինքն փորձենք հաշտվել իրականության հետ, ընդունել փաստերը եւ գտնել որտեղ կարող ենք փոփոխություն անել։ Իդեպ սա կարմիր գծով անցնում է մեր բոլոր հյուրերի մոտ, որ ամեն ինչ այն չէ, ինչ եղել է մինչեւ այսօրը եւ պետք է ամեն ինչը ճիշտ ուղղության վրա դնել, որպեսզի հասնենք նպատակին։ Դե ինչ մաղթում ենք բոլորիդ հոգեբանորեն ավելի կոնսոլիդացված եւ կուր միջավայրում անցկացնել մոտակա ժամանակները եւ արդեն գնալ դեպի տենց հավաքական ինչ որ համախմբում։ Մնացեք մեզ հետ, դուք դիտում եք To Do List-ը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։